երթամ փոխ անեմ ականջները։ Ой, спасибо. Զանգակը Լևոնն ա, Լևոնը Մեսրոպ մականունն ա։ Լևոնը Մեսրոպ վերցրեց իրա վրա, այ ապրես, սկսեց տարածքները գրավել, այ ապրես, սկսեց Մաշտոցի անվամբ տարածքները գրավել։ Իհարկե դիմել եմ մեր հոգևորականների կաթողիկոսի գլխավորությամբ, բայց դեռ պատասխաններ չունեմ։ Նոր էլ մի քիչ առաջ զանգահարեցի մարդու իրավունքների պաշտպանի հեռախոսին թեժգծին, սպասում եմ պատասխան, ասացին փորձենք տրամադրել պատասխան։ Իսկ ոստիկանության պաշտոնյաները ինչ են ասում բարձրաստիճան։ Նոր ոստիկանության երկու փոխ ոստիկանապետ էին այստեղ, բայց ես բղավելով փորձում էի իրենց խնդրեի, որ մոտենային, բայց նրանք փախան։ Այսինքն հստակ ոչինչ չեն ասում։ Ոչ մի չեն ասում, այլ բարձրաստիճան պաշտոնյաները նույնիսկ փախչում են։ Դատավոր վերջինը ճիշտ է անում։ Սպասում եմ պատասխանի։ Դեռ ոչ մի չասում։ Չէ, դեռ հենց որ պատասխանի ես ես կասեմ։ Դաժե չեն հարգում։ Լավ է։ Լավ մտածեք, լավն է։ Դե ընկեր ջան, ասենք թույլ տվեք, ես մեկ Այ ընկեր ջան, ջոկում են արա։ Վերենտի, ապե, վերենտի։ Ապե, հավաքեք էտան։ Այ մեր, որ երկինս ես, սուրբ եղիցի անուն քո, եկեսցե արքայություն քո, եղիցին կամք քո, որպես երկինս և երկրի, մեզ հաց մեր հանապազօր, տուր մեզ այսօր, և թող մեզ պարտիս մեր, որպես և մենք թողունք մերոց պարտականից, և մի տանիր աս մեզ ի փորձություն, այլ փրկի աս մեզ ի չարէ, զի քո է արքայություն և զօրություն և փառք յավիտյանս ամեն։ Իմաստություն քո Հիսուս, տուր ինձ իմաստություն, զբարիս խորհել և խոսել և գործել առաջին քո ամենայն ժամ, ի չար խորհրդոց, ի բանից և ի գործոց փրկի աս մեզ, և ողորմեա քո արարածոց և մեզ մեղավորաց։ Ամեն։ Տանենք ծառի տակ հովին դե փռենք թող մնա։ Հա։ Թե չէ ստեղ իմաստ չկա պատոշնի։ Բա որ ասում էի չէի հավատում։ Ասում որ այո, ինչ եմ եկալ, լավ է, ես եկալ եմ եկամ էլի։ Բայց այս կողմը էլի արև է, ժողովուրդ։ Ասեցին, որ իրենք փոխանցել են, սնունդ փոխանցվել է, բայց ով է փոխանցել և խնդրեցին ներկայացնել նաև հավաստիք, որ այդպես է, դրանց պատասխանները չտրվեց ինձ։ Եվ հիմա ոչ մի երաշխիք դուք չունեք, որ սնունդը հասցվել է, հա։ Ես չունեմ հավաստիք, ես չգիտեմ, հիմա ոչ մի հավաստիք այդ փաստի վերաբերյալ չունեմ։ Հուսով լինենք, որ դա սուտ չէ։ Հորդորում եմ, որ ոստիկանությունը վայր դնի զենքը։ Իմ հորդորս ոստիկանությանն է, որովհետև իրենց կողմից պետք է վայր դրվի զենքը։ Իրենց գործողությունների հետևանք է այսօրվա իրավիճակը։